Farnüzi yeterum yere koyan lurerden Abraham Gasparyan'ı hed. Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, կառավարության հակաճգնաժամային 15 փաթեթների գնահատականից մինչև փուլային փաթեթային դիսկուրս եւ Չինաստանում ապրող մեր հայրենակիցների կարգավիճակ։ Այս բոլոր թեմաներին կանդրադառնանք այս թողարկման ընթացքում, մինչև այդ առաջարկում եմ հակիր ձևաչափով մի քանի տողով ծանոթանալ օրվա հայաստանյան եւ միջազգային մամուլի գլխակերպին։ Առողջապահության նախարարը հայտնել է, որ կորոնավիրուսի պատճառով ծայրահեղ ծանր վիճակում է 17, ծանր վիճակում 59 քաղաքացի։ Կորոնավիրուսից 3 մահացած հիվանդները եղել են 47 և 69 տարեկան, ունեցել են քրոնիկ հիվանդություններ։ Ըստ կառավարության որոշման փոխհատուցելու են զինծառայողների 350 ու ավելի կիլոմետր գերազանցող արձակուրդի անցկացման վայր մեկնելու և վերադառնալու տրանսպորտի ծախսը։ Ալեն Սիմոնյանը հայտարարել է, որի պատասխանի դասին հնչեցված հայհոյանքի գլխով ջարդել է Արթուր Դանիելյանի քիթը։ Ավելի վաղ Արթուր Դանիելյանը հանցագործության մասին հաղորդում է ներկայացրել ընդդեմ Ալեն Սիմոնյանի։ Տեղի ունենա օբյեկտիվ քննություն, գլխավոր դատախազը կպահանջի զրկել պարոն Սիմոնյանին պատգամավորական անձեռնմխելիությունից և նա կենթարկվի քրեական պատասխանատվության։ Գավառում տեղի ունեցած միջադեպերի առնչությամբ այս պահին ձերբակալված է 15 անձ, կձերբակալեն ևս 3-ին։ Երկիրը ԵՄ-ի տեղեկությամբ 20 ամսում վարչապետի աշխատակազմին տրվել է 2.580.000 դոլար պարգևավճար։ Հայրենական պատերազմի 287 վետերան կստանա 300.000 դրամ պարգևավճար։ Աճել են նավթի և թանկարժեք մետաղների գները։ Եվ այսպես փուլային, փաթեթային, կոնֆեդերատիվ, բաց կոմունիկացիաներ, տարածքներ, կարգավիճակ ու չգիտեմ ինչ։ Արցախի նախագահը դրեց վերջակետ։ Բակո Սահակյանն արձագանքել է Ռուսաստանի արտգործնախարարի հայտարարությանն ու դրան հետևած քննարկումներին։ Արցախի անկախությունը եւ անվտանգությունը սակարկության ենթակա չէ։ Վերադարձ անցյալին թե տարածքների, թե կարգավիճակի առումով չի լինելու։ Արցախի ղեկավարն ասել է, որ Երևանի գործընկերներն արդեն իսկ պաշտոնապես հայտարարել են, որ չկա քննարկվող փաստաթուղթ, իսկ Ստեփանակերտը շարունակելու է աշխատել միջազգային դիվանագետների, ինչպես նաև աշխարհի հայկական ներուժի հետ խնդրի խաղաղ կարգավորումը ավարտին հասցնելու համար։ Հարգելով միջազգային հանրության շահագրգռվածությունը, այս հիմնախնդիրը խաղաղ ճանապարհով հանգուցալուծման հասցնելու, այնուամենայնիվ շարունակել մնալ մեր այդ դիրքորոշման մեջ։ Օրվա այլ թեմաների անդրադառնանք, ապրիլն ամփոփում ենք կորոնավիրուսով վարակման 134 և մահվան 2 նոր դեպքով։ Վարակվածների ընդհանուր թիվը հասել է 2066-ի, մահացածներինը 32, ունենք 929 առողջացած, փաստացի բուժվում է 1103 մարդ։ Ընդհանուր առմամբ տեստավորվել է 21125 քաղաքացի։ Ծայրահեղ ծանր վիճակում 17 դեպք կա, ծանր վիճակում էլ 59։ Իսկ ինչ կանի պարետատունը, եթե այս տեմպը պահպանվի։ Վարակման 134 դեպքն նախադեպ է, արդյոք սա կփոխի պարետատան պլանները, մանավանդ հաշվի առնելով, որ մայիսի 4-ից տնտեսական գործունեության էական ոլորտներ բացվելու են, իհարկե պահպանելով պարտադիր կանոնները։ Դինամիկայից կախված վարակի տարածման մեր որոշումները կարող են փոփոխվել, դեռևս կարծում եմ նման փոփոխությունների կարիք չկա, բայց մոտակա օրերի թվերը նաև այն շրջանակ անձանց, ովքեր որ մոտ որ դրական կհաստատվի, մեզ թույլ կտա արդեն վերջնական որոշումներ կայացնելու։ Իսկ Արցախի առողջապահության նախարարության մասնագետները վարակի դեմ պայքարի աշխատանքին հետևել են նոր Խարխապուտ և Աղավնո սահմանային բուժասանիտարական հսկիչ կետերում։ Արցախում թեստավորվել է 269 մարդ, 1.5 տասնյակ մարդ 1 ուսացված է, կա կորոնավիրուսով վարակված 8 քաղաքացի։ Վերջին նորությունները Արցախի տեղեկատվական շտաբից կհայտնի Տիգրան Աբրահամյանը։ Ուժված քաղաքացիների թիվը 5 է, մեկ ուսացված քաղաքացիների թիվը 15 է։ Քիչ առաջ մենք ստացել ենք նաև թեստավորված 27 քաղաքացիների թեստավորման փորձանակությունների արդյունքները, բարեբախտաբար դրանք 27-ն եղել են բացական։ Այս թվով ուժ աշխատողներ են այսօրին թեստավորվում, սա
Արցախի պետական քաղաքականության մասնակցել է կազմում որ կորոնավիրուսի վարակման տարածման նախագահի աշխատանքի շրջանակներում եւ հաջորդիվ եւս ուժանձնակազմի հեստավորումները շատ ավելի ակտիվ տեմպով առաջիկան եւս շարունակվում են 3 միլիոն 200 հազար վարակակիր ամբողջ աշխարհում գուց է անորոշությունից անճարությունից տանը մեկուսացվելուց մութ մնացած հարցերի պատասխանները չգտնելուց մարդիկ գնում են ամեն հայտարարության հետևից։ Միացյալ Նահանգների նախագահ հիշում է շաբաթվա սկզբին ինչ որ դեղամիջոցների անուն էր տվել, որի գործածումը իբր կնպաստի կորոնավիրուսի հաղթարմանը։ Bloomberg-ը տեղեկացնում է, որ առևտրային էլեկտրոնային կայքերում 1000%-ով բարձրացել է այդ դեղահաբերի պահանջարկը։ Մեկ այլ հայտարարությամբ էլ Թրամփը հույս է հայտնել, մինչև տարեվերջ ստեղծել կորոնավիրուսի դեմ 100 միլիոն չափաբաժին պատվաստանյութ, որը նախ կփորձակեն կենդանիների, հետո մարդկանց վրա։ Նախագծի շուրջ կմիավորվեն դեղագործական մասնավոր ընկերությունները, պետական ու ռազմական գործակալությունները։ Զուգահեռաբար մարդկությունը կարծես զանգվածային աղքատության շեմին է։ Ամբողջ աշխարհում լուրջ վտանգ է հասունանում, մարդիկ կանգնած են աշխատանքը կորցնելու վտանգի առջև։ Աշխատանքի միջազգային կազմակերպությունը զգուշացրել է, որ համաշխարհային աշխատուժի գրեթե կեսը 1.6 միլիարդ մարդ կանգնած է գոյության պահպանման միջոցը կորցնելու վտանգի առաջ։ Աշխարհի աշխատունակ բնակչության մոտ 2 միլիարդը աշխատում է ոչ պաշտոնական տնտեսության ոլորտում, հաճախ կատարելով կարճաժամկետ աշխատանք կամ ինքնազբաղվածություն ապահովելով։ Բացի այդ, նրանք աշխատավարձի 60%-ի անկում են ունեցել ճգնաժամի առաջին ամսում։ Աշխատանքը կորցնելու ճգնաժամն ու դրանից բխող հնարավոր հետևանքների գնահատականը խորանում են 3 շաբաթ առաջ արձանագրված տվյալների համեմատ։ Հետաքրքիր դեպքեր են գրանցվում կորոնայի օրերին Նյու Յորքում, օրինակ, ձերբակալում են հուղարկավորությունների կամ այլ առիթով հավաքված մարդկանց մեծ խմբերի։ Այդպիսի դեպք է գրանցվել 3, երբ հարյուրավոր ուղափառ հրեաներ կորոնավիրուսից մահացած ռաբի հուղարկավորությունը կազմակերպել են խախտելով սոցիալական հեռավորությունը պահելու օրենքը։ Միջապնդել է քաղաքապետը դադարեցրել հավաքը։ Առաջարկում եմ տեսնել կադրերը։ Սև գլխարկներով ու երկար վերարկուներով հրյաներն առանց սոցիալական հեռավորությունը պահելու, տեսնում եք, շատերն անգամ առանց դիմակի գրեթե ամբողջովին ողողել են փողոցները։ Քաղաքապետ Բիլ դե Բլազիոն ոստիկանությանը կարգադրել է զրոյական հանդուրժողականություն ցուցաբերել և ձերբակալել մեծ խմբերով հավաքվողներին։ Իսկ ինչ այլ հետաքրքիր դեպքեր են գրանցվել աշխարհի տարբեր անկյուններում կորոնավիրուսի այս օրերին, կպատմեմ գործընկեր Աննա Սարգսյանը, որն այժմ տաղավարում է ողջույն Աննա։ Ողջույն Աբրահամ։ Կորոնավիրուսը բնականաբար շարունակում է գլխավորել միջազգային մամուլի էջերը, ինչ հետաքրքիր այլ դրվակներ կամ դիպվածներ կան։ Աբրահամ, աշխարհի զգալի մասը կարծես թե արդեն հարմարվել է համաճարակին։ Երկրների մի մասը նույնիսկ հայտարարել է, որ հաղթահարել են համավարակը, օրինակ Շվեդիան, Շվեյցարիան, որը շուտով կբացի սահմանները, Նոր Զելանդիան, որտեղ արդեն գործում է տնտեսությունը, բայց ըստ պաշտոնական տվյալների կան նաև երկրներ, որտեղ վիճակը բավականին լուրջ է։ Դե վարակվածության թվով առաջին տեղում շարունակում է մնալ Ամերիկան, որտեղ սահմանափակումները բավականին խիստ են, եւ SpaceX ընկերության գլխավոր տնօրեն Իլոն Մասկը Twitter-ի ռեջում քննադատությունների շարք է սկսել եւ պահանջում է, որպեսզի երկիրը չեղյալ հայտարարի սահմանափակումները։ Նրա խոսքով սահմանափակումները խլում են մարդու ազատությունը եւ մարդկանց դիպում են դառնալ գործազուրկ։ Նրա խոսքով այդ ամենը ֆաշիզմ է եւ նա պահանջում է, որպեսզի
մարդկանց վերջապես ազատություն տրվի։ Իրականում այս սահմանափակումների պատճառով Tesla-ն չի կարողանում վերսկսել Կալիֆոռնիայում իր արտադրությունների վերականգնումը, որն էլ վնասում է բիզնեսը, բայց երկրի կառավարությունն արդեն հայտարարել է, որ մայիսի սկզբից կսկսեն գործել սրճարաններն ու ռեստորանները եւ ենթադրվում է, որ աստիճանաբար կսկսեն գործել նաեւ մյուս բիզնեսները։ Իսկ ըստ պաշտոնական տվյալի Ամերիկայից հետո վարակվածությունը վարակը ավելի շատ տարածվում է Ռուսաստանում եւ ռուսական մամուլը սկսել է գրել, որ կարանտինն այլևս չի օգնում։ Իդեպ հետաքրքիր է, որ կարանտինի մեջ է նաեւ Միրանունով կատուն, որին Վլադիմիր Պուտինը նվիրել է Ճապոնիայի նահանգապետներից մեկին եւ նահանգապետը հայտարարել է, որ կատուն խիստ հսկողության տակ է եւ շփվում է միայն ընտանիքի անդամների հետ։ Իսկ Fox News-ը գրում է, որ մալազիական AirAsia ավիաընկերությունը վերսկսել է իր չվերթները երկրի ներսում եւ միջազգային որոշ չվերթներ եւ ընկերությունը իր աշխատակիցների համար ստեղծել է հատուկ համաձայն, որը նման է բժշկական հատուկ հագուստին եւ պաշտպանում է վիրուսից։ Հետաքրքիր մտահոգություն է ամեն դեպքում։ Վերջին երկու օրվա ընթացքում միջազգային մամուլը ուշադրություն է դարձնում ամերիկյան ներքաղաքական խոհանոցի վրա, գիտենք արդեն մոտավորապես ուրվագծվել է, որ Դոնալդ Թրամփը ընտրական մարաթոնի մեջ է մտնելու հիմնականում Ջո Բայդենի հետ, դեմոկրատ թեկնածու, եւ փոխադարձ ցեխարցակումները եւ PR տեխնոլոգիաների կիրառումը արդեն սովորական է, նորմալ բան է։ Քնկոտ Ջո մականունից հիմա կարծեք մեկ այլ եզրույթ են օգտագործում, խոսքը Թրամփի մասին է, հենց Ջո Բայդենին է բնութագրում այդպես, sex predator, sex գիշատիչ, ինչպես եղավ այս փոփոխությունը։ Աբրահամ, իրականում այդ անունով նույնիսկ Twitter-ի edge-ը են արդեն բացվել, ահա տեսնում ենք, եւ Բայդենին իր նախկին օգնականը մեղադրում է բռնաբարության համար։ Թեպետ այդ կինը հայտարարել է, որ այդ դեպքերը տեղի են ունեցել 90-ականներին, բայց նա որոշել է հիմա բարձրաձայնել դրա մասին եւ գործին ընթացք է տվել այն բանից հետո, երբ Քլինթոնն իր աջակցությունն է հայտնել Բայդենին։ Եվ հիմա էլ որոշել են Քլինթոնի անվան հետ խաղալ եւ ասել, որ Քլինթոնը այդ առումով փորձում է, կարելի ասել, հենց Մոնիկա Լևինսկու դեպքը, ընդհանրապես սեքս սկանդալները, sexual harassment, ինչպես ասում են, սեռական ոտնձգություններ Միացյալ Նահանգների նախագահական մրցապայքարում քարոշական շրջանում անպակաս են եւ նորմալ երևույթ են կարծես թե դարձել։ Նույնիսկ հիմա հայտնվել են վկաներ, որոնք փաստում են, որ բռնաբարություն իրականում տեղի ունեցել եւ դա եղել է կոնգրեսի նկուղում, բայց բնականաբար Բայդենը դա հերքում է։ Անցնելով այս ամենից, մեկ տեղեկություն եմ ուզում հայտնել Ջո Բայդենից, նա նախընտրական մարաթոնը դեռ չսկսված, ամենայն հավանականությամբ իսրայելական լոբիի համակրանքը վայելելու, շահելու պատրվակով, ասեն թե նպատակով, հայտարարել է, որ եթե նախագահը ընտրվի, Միացյալ Նահանգները իր դեսպանությունը Երուսաղեմից դուրս չի բերի, իսկ որպեսի կարողանա նաև արաբական լոբիին կամ արաբական հատվածին հակակշռի կամ հավասարակշռի, ասել, որ արևելյան Երուսաղեմում էլ հյուպատոսարան կբացի պաղեստինցիների համար։ Շնորհակալություն աննա հետաքրքիր տեղեկությունների համար։ Ժամանակին, երբ կորոնավիրուսը չոքել էր միայն Պեկինի դռան առաջ, ամբողջ աշխարհը կեցվածք էր ընդունել ու չինացիներից զգուշանալու կոչեր էր անում, խտրական վերաբերմունք ցուցաբերում նրանց նկատմամբ։ Ինչպես ասում են, բումերանգի էֆեկտն աշխատեց ու հիմա Չինաստանում են զգուշանում արտասահմանցիներից եւ խուսափում շփվել նրանց հետ։ Չինաստանում բնակվող մեր հայրենակիցները պատմում են, որ Գուանջոու նահանգում, օրինակ, մի քանի արտասահմանցու փակել են տանը եւ չեն թողնում նրանց դուրս գալ։ Հատկապես տարեց չինացիներն են վախենում ոդկա դուրս դնել տան շեմից եւ աննշան թե կու շփվել արտասահմանցիների հետ։ Չինաստանը, սակայն, վերադառնում է իր բնականոն կյանքին, մարդիկ փողոցներում նույնիսկ առանց դիմակի են շրջում եւ միայն հասարակական վայրերում կամ փակ տարածքներում, օրինակ մետրոյում են պահանջում, որ դիմակ դնեն։ Էմա Պետրոսյան, չինացուն կարելի է, արտասահմանցուն ոչ։ My family is inside eating lunch because they are Chinese. They can eat outside, but now
Արտասահմանցիկինը ստիպված է դրսում ճաշել, ռեստորանի ներսում թողնելով իր չինացի ամուսնուն ու երեխային։ Մի խումբ արտասահմանցիների համար էլ դեղատան մուտքն է փակ։ Բժշկական պարագաներ գնել չեն կարողանում, այնինչ չինացիներն ազատ ելումուտ են անում և գնում այն, ինչ անհրաժեշտ է։ Վերջին շրջանում Չինաստանում նման միջադեպերն ավելացել են։ Չինացիները զգուշանում ու սահմանափակումներ են գիրառում այլ ազգիների նկատմամբ։ Russian, there's a small girl here. They will not let foreigners go in. This is the guy. He says foreigners cannot buy masks or cannot enter, but Chinese can. Համալսարանի դարպասները արդեն 92 օր է, մոտ 3 ամիս, ինչ փակ են մեզ համար։ Վերջին անգամ հունվարի 27-28-ը, երբ որ դուրս եկել ենք ընկերներից մեկի հետ հանդիպելու, ու չէի կարող անգամ պատկերացնել, որ դա վերջին օրն է, որ ես ինքս ազատ կարող եմ կողնորոշվել իմ դուրս ու ներս անելու հետ կապված։ Ընդամենը մի երկու շաբաթ առաջ էր, երբ ես նույն տարածքում էի դարպասների մոտ, երեկոյան այստեղ կա գեղեցիկ է, փորձում էի մի քանի նկարներ անել, ու պատահաբար ուղղակի այս դարպասներից ընդամենը 1-2 մետր դուրս է եկել, տարածքում էի ընդամենը 1-2 մետր, ու դրանից հետո ինձ ուղղակի ներս չէին թողնում համալսարան, որովհետև խնդում էին, ես կարգ եմ խախտել։ Կարգը խախտողին այդուամենայնիվ ներս թողել են, սակայն մեծ դժվարությամբ։ Էսմերալդա Դալաքյանը հունիսին է ավարտելու համալսարանը, մինչև այդ համալսարանի տարածքից դուրս գալու իրավունք չունի։ Համալսարանն ավարտելուց հետո միայն կկարողանա լքել տարածքը, սակայն այդ ժամանակ էլ այլ խնդրի է բախվելու։ Երկրի սահմանները դեռևս փակ են ու հստակ չէ, թե երբ հնարավոր կլինի վերադառնալ Հայաստան։ Համալսարանի հանրակացարանում էլ բնակվել այլևս չեն թողնի։ Համոզել, բացատրել, խոսել, զրուցել ոչ մի կերպ չես կարող տարբերակներ օգտագործել դուրս գալու համար։ Միայն այն միտքը, որ դու այստեղ փակված ես, քեզ ստիպում է անընդհատ մտածել դուրս գալու մասին, ու երևի ամենամեծ դժվարությունը կանում է նրանում, որ այստեղ ես իմ ընտանիքից ու հարազատներից հեռու եմ։ Միայն այստեղ հայ ընկերներ ունեմ, որոնք երբեմն գալիս են դարպասների մոտ, քանի որ իրենց ևս ներս գալ չի թույլատրվում ուղղակի տեսնելու եւ աջակցելու համար։ Արտասահմանցիների նկատմամբ նման վերաբերմունքը բացատրվում է նրանով, որ Չինաստանում գրանցված կորոնավիրուսի վերջին դեպքերը կապված էին այլ երկրների ժամանած արտասահմանցիների հետ։ Չինաստանն արդեն մասամբ վերադարձել է իր բնականոն կյանքին, բայց մարդիկ դեռևս զգուշանում են եւ զգուշանում են հատկապես արտասահմանցիներից։ Նստելուց մեր հետ լիֆտ չեն նստել, սպասել են, ինչով մենք գնանք, հետո իրանք են նստել լիֆտ։ Կամ տենց ինչ-որ եղել է, ես վերջերս եղավ, գնացել էինք Շանհայի կողքի քաղաք, հետ գալուց մեզի գնացքի մեջ իզոլացրեցին, առանձնացրեցին բոլորից, տարան առանձին տեղ նստացրեցին ու բացատրեցին, որ դա արվում է զուտ անվտանգության համար, թե մեր, թե չինացիների։ Չինաստանում արդեն գործում են բոլոր ժամանցի վայրերը, մարդիկ ազատ տեղաշարժվում են մարզերով, մի քանի ուսումնական հաստատություններ նույնպես սկսել են գործել։ Անահիտ Վարդանյանն աշխատում է Ճծիան նահանգում, որը կորոնավիրուսով վարակվածների թվով Չինաստանում երկրորդ տեղում էր։ Անահիտը կարանտինից հետո կար ժամանակահատվածում հասցրել է ճամփորդել Չինաստանի մի քանի քաղաքներով։ Մեր դպրոցը արդեն աշխատում է, աշակերտներն էլի գալիս են, անգամ գրկում են, կամ ծնողներն ասում են գրկիր ուսուցչուհուն ու նման ջերմ վերաբերմունք։ Իսկ որոշ դպրոցներ ու այլ կրթօջախներ Չինաստանում շարունակում են փակ մնալ, երկրի սահմանները նույնպես։ Էմմա Պետրոսյան, Գառնիկ Նահապետյան, Արմնյուզի համար։ Որքան հայրենակից ունենք Ռուսաստանի օդակայաններում սպասելիս Հայաստան վերադառնալու, և որոնք են այն թիրախային խմբերը, որոնք մաս են կազմում կառավարության 15 հակաճգնաժամային ծրագրին, կիմանանք մի քանի վայրկյան անց, չփոխեք ալիքը, մնացեք մեզ հետ։ Շնորհակալություն, որ հետևում եք, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, և այսպես Գազպրոմ Արմենիան այսօր հայտարարել է, որ մոտ 112,000 բաժանորդ ապրիլի 30-ի դրությամբ չի վճարել փետրվար և մարտ ամիսներին սպառած գազի փողը։ Նշեմ, կառավարության հակաճգնաժամային միջոցառումներից երկուսով պետությունը 30 և 50%-ով վճարում է փետրվարին սպառած գազի ու հոսանքի փողը։ Այս երկու միջոցառումներով կառավարությունը Գազպրոմին փոխանցել է մոտ 1 միլիարդ 700 միլիոն դրամ, իսկ ծրագրերից օգտվել է 420 հազարից ավելի բաժանորդ։ Այսօր վարչապետ Փաշինյանն ուղիղ եթերում զանգը արել ու կոմունալների հարցով խոսել է քաղաքացիների հետ, լսել նրանց բողոքը, հորդորել կանանց, ամուսիններին ուղարկել աշխատելու։ Ալո,
Alo, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք, որ անհանգստացնում ենք։ Լսում եմ։ Ձեզ հետ Նիկոլն է խոսում, Փաշինյան։ Ահա, լսում եմ, կարող եք վարչապետ, ասեք։ Ինձ, ես վերցրել եմ այսօր բաները, ցուցակները, թե կոնկրետ ում հոսանքն է անջատած այս պահին։ Հիմա ես իմ ձեռքի տակ եղած ցուցակով ձեր հոսանքը անջատած է պարտքի պատճառով։ Դա այդպես է, թե չէ։ Չէ, պարոն վարչապետ ջան, ներկա պահին անջատած չի։ Իսկ անջատած եղել է այս ընթացքում։ Չէ, անջատած չի եղել, զգուշացում ա եղել, որ մոծեն։ Անջատած չի եղել։ Կառավարությունն այսօր ընդունեց տնտեսական աջակցության 15-րդ փաթեթը։ Ծրագրով երկրի բարձրադիր գոտիներում կստեղծվեն ուռենու ապահպաշտպան անտառաշերտեր, որի աշխատանքներում էլ կներգրավվի բնակչությունը։ Երեք կազմակերպություններ ներգրաված կլինեն՝ Հայանտարը, ATP-ն, Հայաստան ծառատունք բարեգործական ծրագիրը եւ Վայրի բնության մշակութային արժեքների հիմնադրամ, որոնք փորձառություն ունեն։ Նախատեսվում է, որ յուրաքանչյուր կտրոնի պատրաստման և տնկման համար 50 դրամ կվճարվի և 1 հեկտարի հաշվով մոտ 10,000 կտրոններ կտեղադրվի։ Գործադիրը հաստատել է նաև սոցիալական աջակցության 8-րդ փաթեթում կատարված լրացումները։ Ծրագրում ավելացել է տուժած ոլորտների ցանկը։ Այս լրացումից հետո ծրագրի շահառուների թիվն ավելացել է 36,000-ով։ Բյուջեն կկազմի ավելի քան 2 միլիարդ դրամ, նրանք ծրագրին կարող են դիմել մայիսի 4-ից։ Հագուստի արտադրություն, կոշիկի եւ այլ կաշվի արտադրական արտադրատեսակների արտադրություն, կահույքի արտադրություն, թանկարժեք, ոչ թանկարժեք մետաղներից եւ քարերից սարթերի պատրաստում, ավտոմեքենաների տեխնիկական սպասարկում, նորոգում, օդային տրանսպորտի գործունեություն, կինոթատրոնների գործունեություն, լուսանկարչության բնագավառում գործունեություն, ավտոմեքենաների եւ այլ առարկաների վարձույթ, կրթական գործունեություն, մշակույթի, երաժշտության, սպորտի, պարի բնագավառում, ստեղծագործական արվեստի եւ հանդիսադիր ներկայացումների կազմակերպման բնագավառում գործունեություն, լվացում, մաքրում եւ չոր մաքրում ծառայությունների մատուցում։ Անցած շաբաթ մեր խմբագրություն դիմեցին տասնյակ պարի խմբեր, մտահոգություն հայտնելով, որ սոցիալական աջակցության ոչ մի ծրագրում չկան։ Դադարեցվել են պարի դասերը, դպրոցների վարձը չեն կարողանում վճարել։ Պարարվեստի ներկայացուցիչները դիմել էին ազգային ժողովի բոլոր խմբակցություններին, իշխանությանը, նախարարություններին, ընդդիմությանը մնացել էին անպատասխան։ Մեր պատրաստած ռեպորտաժից հետո Երևանի ավականին նիստում որոշեց բարի խմբերին թույլ տալ մինչև դեկտեմբեր փակել տարածքի վարձը։ Այսօր էլ կառավարությունը որոշեց սոցաջակցության ծրագրով օգնել անգործ ու վարձավճար չունեցող 100-ից ավելի բարի խմբերին։ Քաղաքապետարանը արձագանքեց մեր հերոստայերից հետո ժամանակ է տալիս մինչև դեկտեմբեր ամիսը, որպեսի դուրս տուգանք չկա այդ վարձերի վրա, մինչև այդ ժամանակ այս բաց թողած ամիսների համար, որպեսի ղեկավարները կարողանան վճարել։ Այդ պատճառով մեր կառավարությունը կրկին դիմում ենք խնդրանքով, որ մեկ օր առաջ, նույնիսկ երբ որ քարանտին ավարտվի մայիսի 14-ին, 15-ից կամ 20-ից, երբ որ հնարավոր է, ինչքան շուտ այդքան լավ, հնարավորություն տալ խմբերը կրկին վերցնել իրենց աշխատանքները։ Կառավարության հակաճգնաժամային ծրագրերի ու փաթեթների մասին ավելի մանրամասն կզրուցեն տնտեսագետ Թադևոս Ավետիսյանը, բարձր պարտության։ Բարի ձեզ։ Երկու տողով ինչպես կարելի է գնահատել մինչև օրս ընթոնված այս փաթեթների արդյունավետությունը։ Դրական նպատակներով, իրավիճակից նաև բխող նպատակադրումներով, գեղեցիկ փաթեթավորմամբ, խնամքով ներկայացված նաև հանրությանը, բայց արդյունավետության տեսանկյունից եւ իրականում դրանց ազդեցության եւ համարժեքության տեսանկյունից դրանք բավարար չեն, դրա մասին բազմիցս խոսել ենք, ոչ սոցիալական, ոչ տնտեսական փաթեթները եւ ամենակարևորը, որ այն սպասումները, որ առաջացնում են ամեն անգամ 13-րդ, 14-րդ, 15-րդ ծրագիր, դրանից հետո իրականում այդ սպասումներին ոչ համարժեք աջակցությունը
մարդկանց ավելի ոչ թե հուսադրում, այլ հուսահատեսնում է, եւ սա ակներև է, մանավանդ ասենք օրինակ ենթադրենք տնտեսական են ծրագրերը, որոնք որ ուղված են աշխատողների կրճատման կանխարգելմանը։ Իդեպ պետք է ֆիքսենք, որ ի սկզբանե այդպիսի ծրագրեր չկային, եւ կառավարությունը միանշանակ անլուրջ էր մոտենում կորոնավիրուսի իրավիճակին պայմանավորված։ Մեծ դինամիկ process է, պարոն Ավետիսյան, համաձայնեք, եւ ժամանակի ընթացքում նաեւ եւ այլ առաջնահերթություններ են առաջանում։ Եթե երկրի բյուջեն է վերաձևավորվում, ուր մնաց փաթեթները, նորը չգան կամ չձևավորվում։ Գիտեք, սկզբունքների մասով թույլ տվեք ձեր հետ չհամաձայնվեմ, որովհետեւ եթե կառավարությունը, որը եկել է իշխանության նաև իր կարգախոսերով եւ ասում է կարևորը աշխատանքով հաղթահարել սոցիալական խնդիրները եւ ի վերջո բոլորություններով իրենք պլանավորում ինչ իմանային պանդեմիայի լինելը։ Գիտեք, երբ որ արդեն պանդեմիա է եւ ակնհայտ էր, որ հայտարարվել էին, որ աշխատատեղերը պիտի կրճատվեն, եւ ակնհայտ է, երբ որ կառավարությունը եւ պարետը արգելում է տնտեսական գործունեության տեսակներ, սրանք այնքան պարզագույն բաներ են, որ այստեղ բարդ որևէ բան չկա։ Եթե արգելում ես տնտեսական գործունեության տվյալ տեսակ, ուրեմն սպասի նկամ, ուրեմն աշխատատեղերի կրճատում, օպտիմալացում եւ այլն, եւ ընդհուպ սպասի նաեւ սնանկացումներ եւ լուծարումներ։ Այստեղ լինելով սոցիալական պետություն, Հայաստանի Հանրապետությունը նախ եւ առաջ մինչեւ սահմանափակումները բերելը կամ զուգահեռաբար պետք է իրականացներ այդ ծրագրերը, որոնք որ գործատուներին, այսպես ասենք, թևու թիկունք լինելու եւ համարժեք աջակցության դիմաց իրավունք ունենալ նաեւ որպես սոցիալական գործընկեր, պահանջելու որպիսի աշխատողների զանգվածային ազատումներ։ Մենք մոտավոր թիվ ունենք, պարոն Ավետիսյան, որ այս 15 փաթեթներից օգտվում է բնակության դիցուկ 70% կամ 60%, կամ 1 միլիոն մարդ, կամ 8-րդ ծրագրից 770,000 այսօր հնչեցվեց, բայց գիտեք, քանակը դեռ որակ չի, այսինքն հենց դա ենք ուզում ասել, հասցեական է եղել դա։ Գիտեք, կարելի է 1000 դրամով 29 միլիարդ դրամը բաժանել ազգաբնակության ամբողջությամբ եւ ասել, որ բոլորին օգնել ենք, էլի սա գիտեք մոտեցում չի, եւ իրականում հենց այդ մի ծրագրի օրինակով ես ձեզ բերեմ, բազմաթիվ հորդորներից հետո այդ ֆոնը նաեւ դաշնակցության գերագույն մարմնի առաջարկությունների փաթեթը ներկայացնելու, հենց այդ փաթեթում կար նաև այդ մոտեցումը, եկան կանխարգելմանը, ոչ թե հետևանքների վերացմանը, եւ նպատակ դրեցին, շատ լավ նպատակ, որ կանխարգելենք աշխատանքից ազատում։ Բայց մի պարզ այսպես թվաբանություն անեմ ձեր եթերով, եթե գործատուն հարկադիր պարապուրթի ժամանակ պետք է վճարի միջին աշխատավարձի 2/3, այսինքն 67%, եւ եթե դու նրան աջակցում ես ընդամենը այդ ամբողջ ֆոնդի 20%-ի չափով, այսինքն 1/3-ի չափով, եւ դրանից հետո էլ այդ հարկադիր պարապուրթի վճարից 23% էլ հետ ես ուզում որպես եկամտահարկ, այսինքն ընդհանուր այդ x ծախսի 7-6-7%-ն է պետությունը իրականում մասնակցում բերում։ Այդ ծախսը, գիտեք, որևէ եկամուտ շահույթ չի ապահովում, որտեղ հարկադիր պարապուրթում են մարդիկ գտնվում, բայց ինքը մեծ սոցիալական կոմպոնենտ եւ ազդեցություն ունի։ Պարոն Ավետիսյան, իհարկե ես տնտեսագիտական առումով չեմ վիճարկի ձեր ասացները, բայց այսպես տեսնենք դինամիկան։ 2-3 մոտեցում կար սկզբում. փող բաժանել բոլորի, ինչպես տարբեր երկրներում են անում, հավասարության սկզբունքը պահելով, գոտիները ձգեք, սպասեք, մինչև տեսնենք ինչ է լինում, երկրորդ տարբերակ ոտքի են կանգնեցնում բիզնեսը, կամ փակել չենք տալիս բիզնեսը, թող ոտքերի վրա մնա, ոչինչ, մի որոշ ժամանակ կդիմանա, դրանից հետո շարունակենք աջակցել վարկերի եւ այլն տեսքով, եւ երրորդ տարբերակը, որ փող բերենք, փող ներգրավենք եւ հասարակական ամենախոցելի խմբերի ընտանք։ Ինչպես վարչապետը կոմունալ վարձերի հետ կապված հայտարարեց, որ կան մարդիկ, որոնք մինչև 80,000 դրամի գազ են սպառել, չեն վճարել օգտվելով այդ հնարավորությունից։ Հիմա տրամաբանական չէ պետության ձեռնարկած միջոցառումները, որ առաջնային պլան պետք է բերել սոցիալապես ամենախոցելիներին։ Շատ լավ, առաջնային պլան պետք է, եթե սոցիալական ծրագիր է, այո, պետք է թիրախավորված լինի, եւ կյանքի դժվարին իրավիճակում հայտնվածը պետք է առաջնային ստանա այդ աջակցությունը, բայց պարզվեց, որ այդպես չէ, այսինքն չունեն այդպիսի կարողություն, որ հասցնեն այդ ծրագրերը կյանքի դժվարին իրավիճակում հայտնված։ Բարդ է,
բայց հնարավոր։ Երկրորդը հարց է առաջանում, իսկ նախորդ երկու տարիների ընթացքում թիրախավորման, սոցիալական ծրագրերի թիրախավորման եւ բարեփոխումների ուղղությամբ ինչ առարկայական քայլեր եւ արդյունքներ կան։ Այս հարցին թող պատասխանեն ոչ թե անդրադառնան 10 տարի առաջ եւ այլն, այլ այդ երկու տարի նույն տեղեկատվության ապահովման իմաստով եւ այլն։ Եվ այսով այս ծրագրին անդրադառնան, լավ, շատ կարևոր, լավ ծրագիր է ժամանակավոր զբաղվածության։ Եվ եթերից այնպես հնչեցվեց, որ այս ծրագիրը նորեն հնարել եւ որպես հակաճգնաժամային։ Ես դες հիմա ասեմ նաեւ ձեր եթերում, որ այս ծրագիրը ժամանակավոր զբաղվածության, այսինքն վարձատրվող հասարակական աշխատանքներ ծրագիրը 2014 թվականից օրենքով արդեն ամրագրված է եւ իրականացվում է։ Սա մեկ։ Երկրորդը, հենց այսպիսի իրավիճակներում, արտակարգ իրավիճակներում օրենքը ցույցում է տալիս, որ պետք է կառավարությունը դիմի այս ծրագրին։ Եվ սա միակը չի, այսինքն վերադարձան իհարկե ուշացումով, բայց կա նաեւ մյուս երկու ծրագրեր, նաեւ նույն զբաղվածության, անասնապահության աջակցության այդ ծրագիրը, որ 2014 թվականից եւ նաեւ սեզոնային գյուղատնտեսական աջակցության ծրագիրը, սրանք են ամենախոցելի մարդկանց աջակցություն, այսինքն մարդ, որ նույնիսկ եթե նրան վարկով տրամադրես գումար, անտոկոս վարկով չի կարող հողը մշակել, որտեղ ունի տվյալ օրը հաց գնելու խնդիր։ Եվ այս ծրագիրը եւ իդեպ այս ծրագիրը ժամանակին երբ որ ներդրվեց աշխատանքի միջազգային կազմակերպության դրական բացառիկ գնահատականին արժանացել իր տրամաբանության մեջ եւ շատ հարմար է մեր տիպի երկրներում, այսինքն ինքը ոչ միայն աջակցություն է զբաղվածության, այլ նաեւ մարդուն իր աշխատածի համար, իր համար աշխատում, իր հողի վրա իր համար ստեղծում է, բայց պետությունը նրան փոքր գումար, ասենք օրեկան 4000 դրամ օրվա ծախս է տալիս, որպեսզի կապի հողին։ Այս է նպաստից դեպի աշխատանք ծրագիր, եւ այսպիսի ծրագրերը ցավոք 2018 եւ 19 թվականին չեն իրականացվել մեծ աշխով, մոտենում ենք ամփոփան ավարտին։ Մենք փող ունենք, հարց, պետությունը փող ունի։ Գիտեք, եթե ես հավատամ օրվա իշխանություններին, ապա ունի, եւ այս 300 միլիարդ, հետո 100, հետո հասակ ինչ 15 միլիարդ, հետո 15 միլիարդի մասին խոսվեց ֆինանսների նախարարատում Ջանջուղազյանը, կանգնեց եւ ասաց, որ մենք ունենք այսքան գումար, սա ինք սկզնական շրջանում բաժանում։ Անդիմությունն էլ ասում է, որ ավելի շատ գումար կա, ավելի շատ փող ունի պետությունը, ուր է այդ փողը։ Գիտեք, փող կա միանշանակ, այսինքն այդպես չի, որ չկա գումար, եւ մենք ունենք նաեւ ռեզերվներ, պաշտոնական ռեզերվներ եւ նաեւ 2018-ին, գիտեք, պետք է հիմա դրսեւորվի եւ այդ գումար ոչ թե միայն կարեւոր է, այսօր հնչեցվեց, որ 54 միլիարդ կամ 55 միլիարդ արդեն ծախսել են, շատ կարեւոր է այդ ծրագրերի ազդեցության գնահատումը, ի վերջո կարելի է գումար ծախսել։ Եվ ի վերջո ցանկացած ծախսած գումար այս կամ այն դեպքում, եթե հասնում է որևէ մարդու, դա լավ է, այսինքն լավ է, մարդուն օգնեց պետությունը, բայց ինչքան մենք խնդիրները շատ են, որքան մեր պետությունը ավելի քիչ ռեսուրսներ ունի, որքան զարգացման խնդիրներ ունի, այնքան կարևորվում է արդյունավետության հարցը։ Եվ հենց այդ նույն ծրագրով, այսինքն լինելով, տեսեք, այդ ծրագիրը ուներ ինստիտուցիոնալ կառուցվածք։ Հիմա եթերով լսեցիք, որ տալիս են այլ կազմակերպություններ, որ անեն, որոնք որ ոչ փորձ ունեն, իսկ զբաղվածության պետական գործակալությունը, որ այդ ծրագիրը տարիներ շարունակ արել է, այնտեղ կան մասնագետներ, այնտեղ կա տեղեկատվական համակարգ, փորձառություն, ռեսուրս, եւ դրա համար իրենք ստանում են աշխատավարձ եւ տարեկան 1.8 միլիարդ դրամ պահպանման ծախս։ Հիմա այդ գործակալությունը որևէ ձևով ներգրաված չի, ինչ որ տարբեր կազմակերպություններ բարեգործակ, բայց խոսում ենք արդյունավետությունից։ Արդյունավետությունը նա չի, որ կրճատես, նա չի, որ խնայես, արդյունավետությունը 1 դրամը ավելի հասցեական դարձնելը, ավելի արդյունավետ դարձնելը։ Իսկ եղած ճիշտ թիրախային օգտակար եւ եղած համակարգերը շնորհակալություն համար հիշեցեմ, որ ես զրուցում եի տնտեսագետ Թադևոս Ավետիսյանի հետ, չփոխեք ալիքը, մի քանի վարկյան անց խոսել ենք դպրոցական քննությունների առարկաների մասին եւ կրթական գերատեսչության ղեկավարի հայտարարության, ինչպես նաեւ այն մասին, թե քանի համակարգացի ունենք ռուսաստանյան օդակայաններում, որը սպասում է տուն դարձի։ Սպասեք մեզ, կվերադառնանք այդ քանի վարկյանից։
Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ։ Դուք դիտում եք Երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ։ Հենց այս պահին իմ գործընկերները փոխանցեցին, որ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի մամուլի խոսնակ Ծովինար Խաչատրյանը հայտնել է, որ բժշկական կենտրոնում կան կորոնավիրուսով վարակված աշխատակիցներ։ Հստակ թիվ չի կարողացել ասել, բայց հայտնել է, որ վարակվելու դեպքերը հաստատվել են տարբեր օրերի։ Դպրոցական քննությունների մեկ ամսյա հետ հաշվարկը կմեկնարկի մայիսի 25-ին։ Ինչպես գիտեք, կրթական գերատեսչությունը որոշ փոփոխություններ է մցրել դպրոցի ավարտական ու բուհերի ընդունելության քննությունների ընթացակարգում։ Մանկավարժների մի մասի սրտով չեն առաջարկները, մանավանդ բուհերի ընդունելության քննությունների մասը։ Դիմորդներն ընդունելության քննությունների ժամանակ կհանձնեն միայն հիմնական մասնագիտական 1 քննություն։ Եթե դիմորդն արդեն վճարել է 3-4 քննության համար, ապա կպահվի միայն 1 քննության համար նախատեսված 1500 դրամը, մնացած փողը հետ կստանա։ Ընդունելության քննություններն անցկացվելու են 1 փուլով հուլիսի առաջին 10 օրյակում։ Ընտրել ենք MPC առարկաներ փունջ-փունջ մասնագիտությունների համար, որոնք թույլ կտան մասնակցել ուրեմն մեկից ավելի մասնագիտությունների համար այսպես մրցույթին, որովհետև այդ մեկը մի առարկա հանձնելով պետք է հնարավորություն ստեղծվի ուրեմն տարբեր մասնագիտությունների դիմելու։ 1500 քաղաքացի ապրիլին Ռուսաստանից տուն դարձել Հայաստան։ Դեռ մի 5000 դիմում էլ կա Մոսկվայում Երևանի դեսպանությունում։ Մեր հայրենակիցներն սպասում են իրենց հերթին, բայց հերթը ցավոք անվճար չէ։ Ասում են պետությունն այդքան փող չունի, որ բոլորին չարթերային թռիչքով տեղափոխի Երևան։ Ցուցակում առաջնահերթությունը տրվելու է կարիքավորներին։ Չարթերներն այս ընթացքում կազմակերպվել նաև այլ հայաշատ համայնքներից։ Տվյալները մեր ծառայության և մեր հաղորդման խնդրակով ամփոփել է արտգործնախարարության մամուլի քարտուղարը։ Ի դեպ, Աննա Նաղդալյանը նշել է, որ այս պահի դրությամբ ռուսաստանյան որևէ օդակայանում սպասող Հայաստանի Հանրապետության քաղաքացի չկա։ Վովա Հովսեփյան, տունդարձի վճարովի թռիչքները։ Ռուսաստանում Հայաստանի դեսպանությունը 3 տեղեկացրեց, որ ֆինանսական սղության պատճառով հատուկ չվերթով վերադարձողները պետք է վճարեն։ Դեսպանությունը բարերարների և բարեգործական կառույցների աջակցությամբ հնարավորություն կունենա օժանդակելու բացառապես ծայրաստիճան բարդ իրավիճակում հայտնված սահմանափակ թվով քաղաքացիներին։ Խնդրում ենք բոլոր դիմողներին ըմբռնումով մոտենալ ստեղծված վիճակին և հաշվի առնել, որ չվերթները լինելու են վճարովի։ Ռուսաստանի հյուրանոցներում ու հյուրատներում Հայաստան վերադարձի է սպասում 122 քաղաքացի։ Դեսպանության կողմից ուսումնասիրում է 5000 քաղաքացու հայտ, դիմումատուի հայտ, հայտերի մեծ մասը ներկայացվել է ապրիլի 18-ից հետո։ Ապրիլի 7-ին չարտերային թրիչքով Հայաստան է տեղափոխվել 1500 քաղաքացի, 117-ը Ռուսաստանում տեղավորվել է աշխատանքի, 33-ն էլ շուտով գործի կանցնեն։ ՏԱՆ ինքնամեկուսացման պայմաններում գտնվող և ծանր ֆինանսական պայմանների մեջ հայտնված 45 ընտանիքի տրամադրվում են սննդի զամբյուղներ։ Վերջին օրերին Իրաքից Հայաստան է եկել 21, այստեղից մեկն էլ 133 հոգի, Ուկրաինայից 120, Երևանից Կիևը մեկն էլ 151 հոգի։ Սիրիայում գտնվող 14 հայաստանցի գնված տոմսերով սպասել է վերադարձի, բայց թրիչք չլինելու պատճառով նրանց միայն 3 է հաջողվել հասնել հայրենիք։ 17 մեր քաղաքացիների վերադարձը Սիրիայից Հայաստան ՀՀ գլխավոր հյուպատոսության կողմից, Հալեպում ՀՀ գլխավոր հյուպատոսության կողմից նաև կազմակերպվեց մեր քաղաքացիների անվտանգ տեղափոխումը Հալեպից Դամասկոս, որտեղից էլ եւ իրականացվեց թռիչքը դեպի Երևան։ Արտգործնախարարության խոսնակն ասում է, հայերին հայրենիք տեղափոխելու գործում անհատ աջակցողներ են եղել։ Մոսկվայում դեպի Երևան չվերթի սպասողներ կան, իսկ թրիչք թե երբ կլինի, հայտնի չէ։ Վովա Հովսեփյան, Կարնիկ Նահապետյան, Արմնյուս։ Եվ վերջում հումորը պանդեմիայի օրերին իմ գործընկեր Գառնի Մութաֆյանը իր մշտական էջով փորձել է ամփոփել այն հետաքրքիր դրվակները, հումորային դրվակներն ու պրանքները, որոնք պատտվում են սոցիալական ցանցերում, դիտեք առանց մեկնաբանության։
Այսքան ենք նախատեսել այսօրվա համար, կհանդիպենք վաղը նույն տաղավարում նույն ժամին, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, առողջ եղեք։